Շիրակի մարզի գյուղական համայնքների մեծ մասն ունի ջրամատակարարման հետ կապված լուրջ խնդիրներ, ջրագծերը գյուղերում այնքան քայքայված ու մաշված են, որ խմելու ջուրը համայնքներ պարզապես չի հասնում։ Այս առումով ըստ Շիրակ ջրմուղկոյուղու պատասխանատուների ամենախոցելին Հորոմ համայնքն էր։ Հատկապես վերջին տարիներին գյուղացիները զրկվել են խմելու ջրից, ստիպված մեծ մասը օգտվում էր ինքնափոր ջրհորներից, մյուսներն էլ Մանթաշի ջրամբարից։ Գյուղաբնակները համոզված են խմել են ջուր, որի բաղադրությունը չի համապատասխանել հիգիենիկ-սանիտարական նորմերին։ Այդ Մանտաշի ջուրը հավասար է, որ այդ արվի ջուր էր խմել։ Ջիջու գալիս էր, հետը գորտ գալիս էր, ինչ էր գալիս էր։ Մեծ մասն էլ ջրով էին փորել, ջրով են յոլագնում, այդպես մինչև այսօր։ Եվ ոռոգման, եւ խմելու ջուր էր։ Նու պարզ չէր թե ինչ ջուր էր դա։ Ամառվա սեզոնին է Մանտաշի ջուրը միշտ կդրվում է։ Վերևի ժողովուրդները բացում բոստան ինչերեմ, ճանճարանոցն չերեմ։ Դե համարը Երանումոր ամառվա ընթացքում մոտավորապես 80% ջուր չի եղնում, եթե 20% են, դել իրգուններն են բաց թողան։ Գերմանական KfW վարկային ծրագրի 5 միլիոն դրամ ֆինանսավորմամբ եւ Հորոմ գյուղի 1.5 միլիոն դրամի համաֆինանսավորմամբ գյուղում անցկացվել է պոլիէթիլենային ջրախողովակ։ Մեր այն հարցին, թե ինչ երաշխիքներ կան, որ պոլիէթիլենային խողովակները ցուրտ ձմռանը կդիմանան ու շարքից դուրս չեն գա, Շիրակ ջրմուղկոյուղու միջազգային տեխնիկական տնօրեն Մանֆրեդ Շաուբը պատասխանեց, թե դրանք անցկացվել են համապատասխան խորությամբ ու խնդիրներ պիտի որ չառաջանան։ Իսկ այն հարցին, թե մարզը երբ կունենա խոստացված 24 ժամյա ջրամատակարարում, Շաուբը պատասխանեց. Ծրագրի առաջին փուլի աշխատանքները նախատեսվում է ավարտել 2012 թվականին, իսկ երկրորդ փուլի աշխատանքները եղանակային բարեհաջող պայմանների դեպքում 2014-ին։ Հորոմը 24 ժամյա ջրամատակարարում կունենա վերջին ջրամբարի կառուցումից հետո, իսկ հաջորդը մարալիկն է, այսինքն մենք աշխատում ենք թաղամաս առ թաղամաս, համայնք առ համայնք։ Ի վերջո մարզն ապահովելու ենք 24 ժամյա ջրամատակարարմամբ։ So after the winter break ունենք նաև շատ համայնքներ, որոնք հելի բավարարված են խմել ջուր, բայց նրանց բաշխից ցանցը նույնպես գտնվում է շատ վատ վիճակում, քայքայված։ Նման բոլոր կարող եմ շեշտել Բենյամին համայնքը, Լուսակերտ համայնքը, ունենք նաև Երազգավորս, Ոսկե հասկ, Հայկավան, բոլոր Ամասիայի տարածաշրջանի, Ախուրյանի տարածաշրջանի բոլոր գյուղերում էլ մենք այսօր հնարավորին չափ կատարում ենք նմանատիպ աշխատանքներ։ Այդուհանդերձ Հորոմի բնակիչները դժգոհեցին, որ գյուղի Սարի թաղամասը այս նորոգումներից հետո էլ խմելու ջուր չունի։ Տները գտնվում են բարձրադիր հատվածներում, իսկ ջուրը չունի բավարար ճնշում։ Այդ պատճառով էլ հիշյալ բնակարաններ ջուրը չի հասնում։ Գյուղապետն ասում է, որ առաջիկայում այդ հարցը կլուծվի, իսկ ջրաչափերի տեղադրումը բնակիչներին ասել էին, թե պարտադիր է։ Սարի թաղը բարձր են, ամենը 6 տուն է։ 6 տուն է, որ նախկինում էլ չի եղել, բայց հնարավոր է ջրի ճնշումը, որ կարգավորեցինք, այդ 6 տունն էլ հասնի։ Ես վաղն եմ այդ խոստացել եմ վաղվա համար, որ այդ 6 տան գիծը միացնելու եմ եւ դա ասված որ ճնշումը բավարար է, այդ 6 տան էլ ջուրելն է։ Ասում են շոչինը բրիտանեն, կրուգլիսուտիչնի ջուր պետք է եղնի։ Ջրաչափերի տեղադրումը պարտադիր է։ Պարտադիր է եւ արդեն մենք ունենք համայնքում տեղադրված ջրաչափեր, որոնք տեղադրվում են համապատասխան մեր կողմից տրամադրված տեխնիկական պայմանների։ The people they go to a supermarket and buy 1 liter of Coca-Cola for approximately Շատերը խանութներից կոկա-կոլա են գնում, որը վաճառվում է 350 դրամով ու փորձում են դրանով հագենալ։ Այնիշ կարող են իրենց տների խմելու ջրի ծորակներից առողջարար ու մաքուր ջուր խմել ընդամենը 180 դրամով։ But they get very healthy spring water for about 180. Նշենք, որ ըստ ջրմուղագործների Գյումրիում եւս ջրամատակարար ցանցի վիճակը շարունակում է անմխիթար մնալ։ Դարձյալ շատ են ջրագծի վթարները ու մեծ է նաեւ ջրային կորուստների ծավալը։ 24 ժամյա ջրամատակարարման համար քաղաքում դեռ լուրջ անելիքներ կան։ Հերմինե Մկրտչյան, Գրիգոր Շաղոյան, Gala News։